պես ողջույն սիրելի հետևորդներ ջան, ինչպես եւ խոստացել էի, չգիտեմ երևի թե ամիսներ առաջ, ամենավերջինը 1 ամիս առաջ ձեզ սովորեցնել ուսումնական ծրագրով, ինչպես ասում ենք թարթչաներ, չգիտեմ ինչպես, բայց խոսակցականով տուշ թարթիչների համար, հիշում եք, չէ, ասել էի, ոնց կուզեք անվանումը ասեք, խոստացել էի սովորեցնել այո, ամենաարհեստավարժ, իրական, որակյալ թարթչաններ պատրաստելը, ինչ էլ դժվար ասում, եկեք ասենք տուշ աչքերի համար, թարթիչների համար։ Այդպես էլ խոսենք։ Եվ այսպես հիմա ձեզ սովորեցնում եմ ինչպես պատրաստել իրական, առայժմ սև տուշը։ Այն կարող եք դուք պատրաստել բացի ձեր օգտագործումից, նաև եթե ցանկանում եք բիզնես, աշխատանքի համար, քանի որ ամենախորը բացատրելու եմ եւ այն լինելու է արհեստավարժ, ինչպես ասում ենք, պրոֆեսիոնալ հումք իրական կոսմետիկա, որը պատրաստելուց օգտագործելուց հետո ինքներդ կնկատեք, որ այն էլ ավելի լավ է առավել, քան որևէ ֆիրմայից գնած տարբերակները։ Եվ այսպես, մի փոքր կխոսեմ ինչ է այն, ինչ հիմքեր ունի, ինչից է պատրաստված, եւ իրական գաղտնիքներ կան ամբողջը կտամ ձեզ, կարճ ասած, եկեք խոսենք հենց տուշ ասվածից։ Ավելի հարմար տարբերակն է այսպես ասելը։ Ինչ է տուշը, ինչի համար է օգտագործվում։ Այն շատ հնուց վաղ ժամանակներից, որպեսզի թարթիչները ել ավելի խտանան, երկարեն, աչքերը լինեն արտահայտիչ, դե արդեն հասկանալի է։ Շատ չմանրամասնեմ այս տարբերակը, անցնենք առաջ։ Եվ բնականաբար այն պետք է պատրաստի այնպիսի հումքից, որը չլինի վնասակար թե աչքերին, թե հետագայում թարթիչների որակի, թարթիչների մազարմատի, այսինքն այն չթափվելու համար, բնականաբար ալերգիաներ չունենան եւ աչքերին վնաս չլինի։ Իսկ մինչ այդ եկեք ցույց տամ, այստեղ ինչեր ունեն պատրաստման համար, ինչ հումքեր կան, ինչեր են պետք մեզ աշխատելու համար։ Եվ այսպես, հիմա ներկայացնեմ ինչ ունենք այստեղ աշխատանքը կատարելու համար։ Առաջնային վերցնում ենք դատարկ։ Եթե օգտագործվել է, վերջացվել է ձեր տուշը, այն լվացեք, պահպանեք, այստեղ ես ունեմ ամբողջը վերջացած է, ինչպես ասում ենք իր պլաստմասայի եզրը զապած, տարբերակը թողնված է չեմ հանել, այն դատարկ է, հարկավոր է պատրաստելուց հետո, որ ամբողջը տեղափոխենք այստեղ, հասկանալի է, լավ որակյալ տուշերի տարաներից պետք է ունենաք, այստեղ խոզանակը բավականին լավ պետք է լինի։ Ապա ինչ ունենք, ունենք սպիրտ սովորական, կամ խմելու օղու սպիրտ կամ բժշկական տարբերություն չկա։ Ունենք զեյթունի ձեթ, այսինքն ձիթապտղի յուղ, ինչ տարբերակով կցանկանաք կարող եք ասել։ Այստեղ ունենք աշխատանքային հատուկ տարա, այսպես, ինչի մեջ աշխատելու ենք, ափսեն թե ինչ գործողություն կանենք, որևէ չպետքական ափսը, այնուհետև դուք կիմանաք ինչի մասին է խոսքը։ Այստեղ հատուկ վրձին խառնման համար է, ակցան, պինցետ, ոնց ուզում եք ասեք, կասեմ ինչի համար է սա, հայերին ընթացքում փորձելու համար, մաքրման համար այստեղ բամբակները, նախապես նախատեսված կլոր օղակաձև տարբերակի բամբակներից, հոնքերը թարթիչները սանրելու համար փոքրիկ սանրերը, լուցկի, իմանաք ինչի համար է, այսպես թաց անձեռոցի ընթացքում հիգիենան պահելու համար, մեր ձեռքերը մաքրելու համար, այստեղ դեղահաբերի տարբերակով ածուխներ, սև ածուխ, արդեն հասկանալի է, բայց սրանով չենք պատրաստելու, ընթացիկ կասեմ ինչի համար է այն, ինչ պետք է բացատրեմ եւ ցույց տամ ձեզ։ Իսկ իրականում եկեք տեսախցիկը մոտեցնեմ, ավելի մոտից նորից ներկայացնեմ մեր բոլոր պարագաները, որ ձեզ համար հասկանալի լինի ինչ ենք անելու։ Նորից կրկնեմ ամենը ցույց տամ, տարաներ աշխատանքի համար, որևէ չպետքական ափսե, սուրճի ափսե կարող է լինել կամ որևէ տարա, որի մեջ պետք է կատարենք լուցկիների այրում, արդեն հասկանալի է, պետք է ստանանք ածուխ, ունենք նաև պատրաստի ածուխ, այստեղ կա, դեղահապի ձևով, որը կարող եք գնել դեղատներից, բայց ես այն չեմ օգտագործի, պարզապես տարբերակն եմ ցույց տալիս, որ հասկանաք ինչով կարելի է աշխատել։ Նույն տարբերակից ունենք այստեղ աշխատանքի համար հատուկ տարան, ինչի մեջ պետք է պատրաստենք, այնուհետև ընթացիկ կտեսնեք, հատուկ վրձին է խառնման համար, թողնենք այստեղ, ակցան նույնպես պետք է լինելու այրման ժամանակ գործողություն կատարելու, թարթիչների հոնքերի սանրման համար, փոքրիկ հայերի ընթացքում փորձելու համար դուք ինքներդ կտեսնեք, այստեղ բամբակները, օղակաձև, որը մեզ պետք է գալուց, ձիթապտղի յուղը, այսինքն զեյթունի ձեթ, կարող եք փոխարինել ցանկացած յուղով, բայց այս տարբերակում այն հիմնականում կոսմետիկայի համար է։ Նորից սովորական սպիրտ, կարող է լինել օղու սպիրտ կամ բժշկական սպիրտ, որևէ խնդիր չկա, տարբերություն չկա, այն անվնաս է կոսմետիկայի համար։ Լուցկի սովորական, ինչպես ասացի, թարթչաներկի կամ տուշի ավելի հեշտ կլինի ասելը տարա, դատարկ, նորից եմ ցույց տալիս ձեզ, այստեղ
արդեն այն դատարկ է վերջացված է, պլաստմասայի հիմքը թողնված է իր վրա զապաս, ինչպես որ ասում ենք, քանի որ ցանկանում են որ ամրություն լինի, այսպես մաքրի, դուրս բերի եւ խոզանակը տեսեք, շատ լավ խոզանակով պատրաստելու ենք այստեղ ավելացնել եւ թաց անձեռոցիկներ պարզապես հիգիենայի եւ ձեռքերի մաքրելու համար։ Այսպես, դե ինչ անցնենք աշխատանքի կատարմանը։ Անցնենք պատրաստելուն մեր թարթչաներկը, այսինքն տուշը։ Ինչ դժվար այդ բառը ասել, թարթչաներկ։ Ավելի լավ է տուշ։ Անցանք առաջ։ Ինչպես նախապես ասացի, ունենք այս ամենը, այստեղ տեսնում եք, ահա, ամբողջը դասավորված է։ Հիմնականում տուշի պատրաստման համար մեզ հարկավոր է ածուխ։ Այն կլինի դեղատանից գնված, ինչպես արդեն ցույց էի տվել, տեսեք, փոքրիկ ածուխներ են, որը վաճառվում է նաև դեղատանը, կամ վաճառվում են նկարչական ածուխներ, տարբերություն չկա, մեզ պետք է ածուխ, հնարավոր է նաև սովորական հասարակ վառած փայտի ածուխ, որը փշրելուն հարմար է, փափուկ։ Այս տարբերակը ցույց տվեցի, բայց այն չեմ օգտագործում ինչի համար, որպեսզի դուք տարբերակը հասկանաք, մենք կստանանք լուցկու տարբերակով։ Լուցկին ինչ փայտից է ստեղծված, այն անվնաս է, իր վրա կա գրված, կարող եք կարդալ, ծանոթանալ, այսինքն այնպիսի փայտ է, այն փափուկ այրվում է, որի այրումից հետո շատ հեշտ փշրվում է, ոչ մի վնասակարություն չունի ինքը, քանի որ պատրաստված է մի շարք փայտերից, նորից եմ ասում, իր վրա գրված է ինչ փայտեր են, որոնք բացառապես վնասակարություն չունեն։ Դե այսպես, եկեք սկսենք պատրաստել լուցկու տարբերակով, այրելով մի քանի լուցկու հատիկներ։ Առայժմ կպատրաստեմ քիչ չափով, այնքան որ իմ տարան ամբողջը, հենց տուշի տարան լցնեմ օգտագործելու համար եւ ինձ համար էլ պատրաստում եմ, այդքանը բավական կլինի։ Եվ այսպես, ինչ ենք անում շատ պարզ եւ հասարակ։ Սա թողնենք մի կողմ, ես կվերցնեմ այս ակցանը։ Տեսել եք, չէ՞, փոքր ժամանակ կամ ընդհանրապես խաղալուց լույսկին այսպես այրում ենք եւ թողնում ենք, որ մինչեւ վերջ այրվի։ Մի քանի հատ մենք պետք է այրենք։ Ես հիմա բաց թողեմ տուփը։ Շատ սովորական այրում ենք լուցկին, այնուհետև ակցանով ես այն կպահեմ, ակցանը պետք չկա, լուցկին այրվեց մինչև վերջ, սա մեկ, հաջորդը կկատարեմ, մեզ պետք են մի քանի այրված լուցկներ, եկեք թեքությամբ դնեմ, որ ձեզ ավելի տեսանելի լինի, ոնց հասկացա առանց ակցանի ավելի լավ ստացվում, այսպես հայտը այրում ենք մինչև վերջ, վերցնում եմ մյուս ծայրի, նույնպես այրեցինք մինչև վերջ, սա երկուս, նորից ենք կատարում գործողությունը։ Եվ ինչ ունեցանք այրված լուցկու հատիկները, բոլորովին անվնաս են, որևէ վնաս չկա այստեղ։ Հիմա անցնում եմ հետագա գործողություններին։ Ինչ ենք անում, վերցնում ենք մեր հատուկ աշխատանքային տարան, որի մեջ մշտապես ես պատրաստում եմ թարթիչների, հոնքերի ներկեր, ձեռքի մեխենձի նկարման համար, ուրզոլով ներկերը, կարճ ասած կոսմետիկայի մեջ է այն օգտագործվում, շատերը գիտեք։ Ամբողջ այրված ածուխները ես կտեղափոխեմ այստեղ։ Եվ ինչ պարզ հասարակ ունեցանք մենք ածուխներ, այն պետք է փշրել։ Վրձնի հետևամասով, հետնամասով, տեսեք, այստեղ կլոր զանգված է, շատ նորմալ այն կարող ենք փշրել, դարձնել շատ մանր, այնքան, որ ամենամանր, կարելի ասել փոշի ստանանք, սև փոշի։ Այսպես համընթաց խառնումով մենք ստանում ենք այդ սև փոշին, որ ինքը պետք է լինի շատ մանր, որևէ գնդիկ չփշրված հատված պետք է չմնա։ Եթե հանկարծ մնացին գնդիկներ, մեր տուշը այնքան էլ լավ չի ստացվի, ինչ առումով աչքերին, թարթիչներին քսելուց, տարածելուց հետո մենք ունենանք գնդիկներ, արդեն պարզ է եւ հասկանալի։ Կարող եմ ցույց տալ զանգվածը, արդեն պատրաստ է։ Պարզ եւ հասկանալի է։ Եկեք մի փոքր խոսենք ինչ ենք խառնելու իր հետ, նոր անցնենք առաջ։ Եվ այսպես, սիրելի հետևորդներ, մինչ ընթացիկ խառնմանը ինչ ենք խառնում, որպեսզի ստանանք իդեալական տուշը, բացատրեմ ձեզ։ Նախապես ասել էի, չէ՞, ունենք ձիթապտղի յուղ, ունենք սպիրտ, կամ սովորական օղու սպիրտ, կամ բժշկական սպիրտ, տարբերություն չկա։ Բնականաբար արդեն պարզ է եւ հասկանալի է ձեզ համար, փոշին արդեն պատրաստ է։ Դերևս մի փոքր կխառնենք, ել ավելի մանր ստանալու համար, պետք է գնդիկային որևէ զանգված չմնա, բայց արդեն նյութերը խառնելուց հետո ել ավելի ինքը ձուլվելու է։ Բացատրեմ։ Խառնման համար ինչ է մեզ պետք։ Շատերը իրենց տուշը օգտագործման ժամանակ
Երբ քչանում է, ինչ որ մեկը յուղ է ավելացնում, ինչ որ մեկը ուղղակի ջուր է ավելացնում եւ այն էլ ավելի քչանում է, այսինքն եթե մեջ չկա ուղղակի կարելի ասել ցնդել է, չորացել է, ամրացել է, ցանկանում են վերականգնել, ոչ, սխալ է, ջուր, առանձին յուղ պետք չէ, միայն այդպես պետք չէ։ Այն չի ստացի որակյալ եւ ընթացքում ձերքի հետ դուրս կգա, շփվելուց դուրս կգա։ Բացատրեմ ինչի համար։ Հիմա տեսեք, մենք աշխատելու ենք, ունենալու ենք իր մեջ ինչքան քանակի չափի յուղ, ձիթապտղի յուղը եւ ինչքան սպիրտ։ Առանձին միայն սպիրտ սխալ է, բնականաբար առանձին միայն յուղ նույնպես սխալ է։ Յուղի տարբերակը, քանի որ կոսմետիկայի մեջ ենք օգտագործում ձիթապտղի յուղը, բնականաբար ես միշտ եւ բոլորս նախընտրում ենք կոսմետիկայի մեջ ձիթապտղի յուղ օգտագործել, բայց իրականում ցանկացած յուղ կարող եք օգտագործել։ Մինչև անգամ սովորական սննդի ձեթը արևածաղկի, որովհետև արևածաղկի ձեթը սննդի ոչ միայն ուտելու համար է, այն ունի շատ օգտավետ խնամքի համար, դեմքի մաշկի, այլ բուժումների համար նույնպես հատկանիշներ։ Իսկ իրականում շատ դեպքերում ձիթապտղի յուղը նույնպես սննդի մեջ են օգտագործում, եթե ցանկանում են գնել շատ տարբերակով օգտագործել։ Այն այս վիճակով նաև խմում են հատուկ հիվանդությունների բուժումների համար կարճացած։ Սպիրտի տարբերակում, ինչպես ասացի, բնականաբար օղու կամ բժշկական սպիրտը։ Նորից շեշտեմ, միայն յուղ տարբերակը սխալ է եւ միայն առանձին սպիրտի տարբերակը սխալ է։ Ինչի համար, հիմա հասնենք առաջ։ Եթե մեր տուշը պատրաստելուց օգտագործում ենք միայն սպիրտ, իսկ սպիրտը ունի արագ ցնդելու, անհետանալու հատկություն։ Տեսեք, այս դեպքում տուշը այդ ժամանակ, քանի այն խոնավ է, արագ քսելուց հետո մի քանի վայրկյան անց մեր թարթիչները ճիշտ է լինում են գեղեցիկ, հատիկավոր, այսինքն տուշի որակի երևում է, բայց շատ արագ մի քանի վայրկյան անց այն չորանում է եւ լինում է տհաճ, չոր։ Մենք տեսնում ենք, այսպես կարելի ասել, փայտիկների պես կանգնած, ինչի համար է այն վատ։ Եթե մենք հենվում ենք միտեղ, պարկում ենք, կամ ընթացքում ուղղակի ձեռքով դիպչում ենք, մեր թարթիչները, մազիկները ուղղակի ծրվում են մի կողմ, դա այդպես մնում է, որովհետև մի չորացված է, կարելի ասել փայտը ծռեց մի կողմ, այդպես մնում է, այսինքն սպիրտից շատ չորանում են թարթիչները, որը սխալ է։ Յուղի տարբերակում նույնի հակառակ, եթե միայն յուղով է պատրաստվում, տուշը քսելուց հետո նույնպես գեղեցիկ, շատ կոկիկ սկզբում արտահայտում է, բայց ամբողջ օրվա ընթացքում այն մնում է յուղային, այսինքն չի չորանում։ Եվ կրկին որևէ տեղ դիպչելիս, այս անգամ այն կամ քսվում է աչքերի տակ, ներքևամասի կոպերին, ձեռքերին, դեմքին, այսինքն որտեղ խփվեն, յուղը չի չորանում, անընդհատ դուրս է գալիս, մաքրվում է, տարածվում է մեր դեմքին։ Այս դեպքում ինչ ենք անում։ Օգտագործում ենք հիմնականում առավել մեծ չափը սպիրտ, իսկ իրականում քիչ չափը յուղ, այնտեղ 1 կամ 2 կաթիլով։ Տարբերակը հիմա ես կաշխատեմ, կտեսնեք ինչի մասն է խոսքը։ Այսինքն պետք է ունենանք եւ սպիրտի եւ յուղի խառնում։ Սպիրտի քանակը մի փոքր շատ, ապա յուղի քանակը 1-2 կաթիլ։ Իսկ դա զուտ տրամաբանական է, ընթացքում պատրաստելուց կբացատրեմ։ Ինձ թվում է ամենահասկանալի։ Եկեք պատրաստենք, դուք նայեք։ Տեսեք, ինձ մոտ սպիրտը այսպես ցողային տարբերակով է, ցողելով շատ հարմար կլինի ավելացման համար։ Նորից մի հատ մենք խառնենք ամբողջը, արդեն փոշին ունեմ, ձեզ ցույց տվեցի, տեսեք ինչ լավ որակյալ փոշի ենք ստացել։ Իսկ եթե կան աննշան գնդիկներ, հիմա ես այն կձուլեմ յուղով։ Այսինքն, թեյի գթալի 1/3 մասն է մեզ մոտ, նույնիսկ ասել ավելի քիչ։ Մոտավոր սա պետք է պատկերացնեք, դուք ընթացքը կնայեք, հետագայում էլի հարցեր կունենաք, ավելի հստակ չափաբաժինը կասեմ, որ ես համար հասկանալի լինի։ Այստեղ ավելացնում եմ առաջնահերթ յուղը ու շատ քիչ 1 կաթիլ։ Եթե այն հանկարծ շատ ծորած, արդեն ես կունենամ խնդիր որակի հետ։ Ուղղակի կլինի թույլ։ Սա բավական է։ Հիմա ես կխառեմ համաչափ, որպեսզի ստանամ ցեխանման զանգված եւ ամբողջը ձուլվի։ Այնուհետև ձեզ ցույց կտամ, կսովորեցնեմ հաջորդ վլոգ տարբերակներում գունավոր տուշեր պատրաստելը նույնպես շատ բարձր որակի, որը կարող եք նաև որպես գործ բիզնես վաճառքի համար պատրաստել, կանաչ տուշ, թանաքագույն, կապույտ տուշ, իսկ ինչպես գաղտնիքը որտեղից է, այն ձեզ կներկայացնեմ ինչպես է պատրաստվում։ Հաջորդիվ մենք կաշխատենք դրանց հետ։ Այստեղ հիմա ես կբերեմ նաև հոտ բույր կավելացնեմ այս տուշին, որը լինի պատրաստի վաճառքի տարբերակ։ Ամբողջը հավաքվել է ձեռքից փայտիկի վրա, հա, ձուլված է յուղի հետ միասին, բայց հիմա ես կավելացնեմ սպիրտը, որը անմիջապես, տեսեք, ցողով առայժմ 1 ցող, որպեսզի շատ չավելացնեմ, մենք խառնենք, ստանանք, հասկանանք իր ամրության աստիճանը, որ հասկանանք պետք է ավելացնել թե ոչ։
Եվ այսպես ամբողջի խառնումից հետո ինքներդ կարող եք տեսնել միջուկը բավականին շատ ստացվեց, սա բավական է, կարող եմ էլ ավելի շատ, բայց ոչ, այս պահին տուշի տարայի մեջ այն կտեղավորեմ, ինձ համար հերիք է, հետո հաջորդի կպատրաստենք գունավորները, ինչպես արդեն ասել էի, տեսեք որակյալ, չգիտեմ ինչպես արտահայտեմ ցույց տամ որ որակը զգաք, եկեք ձեռքից վրա փոքրիկ այստեղ կետիկ առաջացնեմ։ Տեսնում եք մուգ երանգը գույնը ինչքան լավ է ստացվել։ Ասենք թե այն պատրաստում եք վաճառքի համար, ձեռք եք բերել տարաներ, հուշում եմ, շատերին կարող եք բիզնես սկսել։ Ձեռք եք բերել տարաներ, դատարկ, այո, կան, որտեղ կան ինչքանակով լրիվ նոր տարաներ տուշի եւ ինքներդ արտադրում եք ձեր տուշը։ Այս դեպքում, ինչպես կլսնենք, կտեղավորենք բնականաբար իրական կոսմետիկա անգամ վաճառքի համար ինքը պետք է ունենա անուշ հոտ, բուրմունք, որ ավելի իրական լինի եւ կարողանաք այն վաճառել։ Բնականաբար կոսմետիկաների դեպքում հոտը, բույրը շատ կարեւոր է։ Դրա դեպքում ես պատվիրել էի ինձ համար յուղերի հավաքածու, փոքրիկ են, քիչ են, ես այն շատ հազվադեպ եմ օգտագործում նմանատիպ կոսմետիկաների համար։ Տեսեք, այստեղ ունենք 2, 4, 6, 12 հոտերի տարբերակներ։ Այնքան շատ են վարդ, ծովային հոտեր, չգիտեմ, ելակի, այստեղ, չգիտեմ, ինչ ծաղիկներ կան, յասաման եւ այլն, տարբերակները շատ է։ Այստեղի բույրերից կարող եմ օգտագործել, ավելացնել շատ քիչ, այնքան քիչ, քանի որ շատ ուժեղ արոմատներ են, սրանք բույրեր են հատուկ կոսմետիկայի համար, որպեսզի այն դառնա իրական վաճառքի դեպքում հաճելի լինի գնորդին, օգտագործողին, բայց քանի որ այն փորձարկման համար է, հիմա ես կապսոսեմ, այն չեմ օգտագործի, չեմ ավելացնի։ Պարզապես արդեն պատրաստի տուշը ես կտեղափոխեմ տարայի մեջ։ Մի փոքր դժվար կլինի, բայց ոչինչ, այն հիմա կտեղափոխենք, կտեսնեք։ Ահա, պետք է փորձեմ հենց իր խոզանակով լցնել իր մեջ։ Եթե անգամ անհարմարություն կլինի, ես կարող եմ ձեռքով լցնել, խնդիր չկա, հետո նորմալ կլվացվենք, կմաքրվենք, դուրս կգա, որպեսզի կարողանամ, քանի որ այստեղ բնականաբար տեղը այնքան էլ հարմար չէ, եւ այսպես վերցնում ենք ամբողջ մեր պատրաստի տուշը, ձեզ մոտիկից ցույց տամ, տեսնեք։ Տեսեք։ Այսինքն բավականին շատ է եւ այնտեղ մի քանի այսպես կա, տեղափոխում եմ իր մեջ։ Կիչացնենք ներքև, կհանենք, այսպես մի քանի տեղից մաքրում ենք, նորից ենք վերցնում, նայեք տուշը, նորից ամբողջը մաքրենք, հանենք, հետո ոչինչ, եթերից դուրս ես մնացածը կավելացնեմ, կարևորը ձեզ ցույց տալն է, ներկայացնելն է, այնտեղ բավականին կա, փայտիկի վրա շատ կա, նորից ավելացնենք, այսպես, հիմա կփակեմ եւ նորից բացելուց, ամբողջը խառնելուց, գիտենք չէ ինչպես ենք խառնում, դե արդեն պարզ է, հասկանալի է, կանայք աղջիկներ հասկանում ենք ինչպես ենք այն ամբողջը համաչափ զանգված ստանում եւ հիմա քիչ անց կփորձարկենք հենց իմ աչքերի վրա, իմ թարթիչներին մի հատ կտեսնեք որակը ինչ ենք ստացել։ Տեսեք նորից ձեռքերս, քիչ անց հետո կլվացվեմ, մի հատ նայեք որակը, անգամ ձեռքերիցս դուրս չեն գալիս, ստացանք մեր որակյալ, եթե երևում է ուշադիր նայեք, պարզապես այստեղ իր պլաստմասը, զապաս որ ասում ենք իր վրա է, ամբողջը մաքրելա, թողելա մեջը, հանում եմ միայն խոզանակն է երևում, իսկ հիմա ես կօգտագործեմ, տեսեք ծայրամասին կուտակված դուրս է գալիս։ Լավ, եկեք իմ թարթիչների վրա փորձենք անցնենք առաջ։ Եվ ինչ, սիրելի հետևորդներ ջան, Իմիջայլոց իմ հայացքը մի փոքր կողքի, քանի որ տեսա խցիկի դիրքն է այդպես, կներեք, sense կիմանաք մի կողք եմ նայում, չէ, աչքերս շաշ չեն հաստատ։ Ինչ ենք անում, պատրաստեմ մեր տուշը, ասել եմ, չէ, թարթչաներ չասենք, մինչև ասում եմ թարթչաներ, մեկ էլ այնտեղ խառնվում է իրար, ավելի լավ է տուշ տարբերակում ինչպես խոսում ենք, արդեն այն պատրաստ է։ Հիմա ես կմաքրեմ մեկ աչքս, ձեր աչքի առաջ, եւ կփորձենք իմ այս պատրաստած հրաշքը իմ գաղտնիքը իմ կողմից ձեզ, որ որևէ մեկը նման բան չեր անի, շատերը կասեն, ինչպես ասում են, «Էս ինչ ես անում, չի կարելի խես այս բաները տալիս ծրագիր»։ Ես կասեմ, դեռ սա ամենի սկիզբն է։ Սպասեք իմ կողմից, ցանկացած տարբերակում մասնագիտությունների մեջ, հիմնականում կոսմետիկայում շատ ես ձեզ կարելի ասել բաղադրատոմսեր կտամ, ինքներդ կպատրաստեք ձեր խնամքի միջոցները։ Ինչպես ասում ենք, ձեզ որ խելոք պահեք, շատ բան կտեսնեք իմ կողմից, օգտակար ձեզ եւ ուսանելի։ Հիմա մաքրեմ այս մի աչքս, այստեղից վերցնում ենք թաց անձեռոցիկը, չեմ ցանկանում գնալ ամբողջը լվանալ,
իմ դիմահարդարումը պետք չէ միայն մեկ աչքս, որպեսզի մենք համեմատենք։ Այնտեղ կա մեկ ուրիշ տուշ, ինչպես ասում ենք։ Մաքրեմ, տեսնենք ինչպես կմաքրվի։ Այսպես նորմալ է, կարող ենք օգտագործել։ Մի հատ էլ հոնքերս սանրեմ, թող տեղին լինի։ Ես առավոտյան որ արթնանում եմ, իմ մազերը սանրելու փոխարեն առաջինը հոնքերս եմ սանրում եւ օրվա մեջ մի քանի անգամ, որ արմատները վեր բարձրանան եւ սովորեն այդպես։ Այդ մասին առանձին կասեմ, ովքեր ունեն այսպես ցած իջած հոնքեր, ինչ ենք անում աստիճանաբար, որ մշտապես իրանք սովորեն, հետո էլ արդեն ոչինչ չեք անում։ Ինք արդեն արմատները սովորում են այդպես աճելուն։ Թեմայի չեղվեցինք, լավ։ Հիմա եւ հնարավորինս մոտ կանգնելով, նորից խառնելով, սպասեք մի փոքր հետ կանգնեմ, խառնեմ նոր։ Մի հատ տեսեք, երևում է ծայրամասին կուտակված, արդեն պատրաստի, որակը շատ բարձր։ Եվ հիմա փորձենք նորից։ Հիմա տեսնեմ հնարավոր է տեսախցիկի առջև ես կարողանամ կներեք երևի թե ես հայերով կսեմ, բայց այնպես մոտ որ դուք էլ տեսնեք, այսպես։ Հասկանալի կլինի, թե չէ, այստեղ չեմ կարողանում։ Եվ բավականին շատ է, երևում է, չէ՞, հա, գնացինք։ Սա մեկ շերտ, գիտենք չէ ինչպես ենք կսում, մեկ հատ կսում ենք, թողնում ենք, մի քանի վայրկյան անցնում է, մի փոքր չորանում է օդի միջոցով, երկրորդ շերտ, մյուս տարբերակում նաև երրորդ շերտ, որ ունենում ենք շատ գեղեցիկ թարթիչներ, ավելի լավ է այսպես, բայց ես դեմ եմ արհեստական թարթիչներ դնելու, ժողովուրդ ջան, ով ինչ կարծիք ունի դա ձեր գործն է, այս մեկ տարբերակ, սա կարելի է ասել դեռ սկիզբ, 5 թողնում ենք մի քանի վայրկյան, դե հələ հասեք տնան ոնց եք, ինչ կա, չկա։ Ամեն ինչ լավ է, քեֆ, հար, ուրախություն, տրամադրություն, առողջություն, ամեն ինչ նորմալ է։ Անցան վայրկյանները, էլ ինչից հարցնեմ։ Դուք պատրաստվում եք, օրինակ, ամանորյա այս տոներին հիմիկվանից, ինչպես ասել եմ իմ նախորդ վլոգում, ինչ ենք անում, ես ու Կարինկան, մի հատ Կարինկայի ոգևորվածությունը տեսնեք, ինձ հեր չի ասում, չարաճճի, էս անում, այնա կազմակերպում, ցուցակներ կազմում, ամբողջը թողնելու եմ իր վրա, շատ ավելի լավ, ես ճաշատեսակները կպատրաստեմ, թող ինքը ձևավորի։ Այսպես, ժամանակ անցկացրեցինք մի հատ էլ, երկրորդ, այսպես թե այնպես ցանկացած դեպքում բոլորս էլ ես ինքս տուշը կսրեմ, այսպես մի քանի անգամ, որ ավելի հետաքրքիր ստանանք տարբերակը։ Տեսեք, արդեն կա, զգում եք ինչքան հաճելի է։ Երկրորդն ենք ավելացնում։ Կարինկա, որ տեսնես, էս ինչ ընտիր է։ Կարինկան իմիջիալոց կողքս նստած նայում է, լսում է, ինքն էլ այնտեղ ծրագիր է կազմում, չեմ ասի ինչի մասն է խոսքը, հետո կտեսնեք, ինքն էլ իր կողմից իր անակնկալը կներկայացնի։ Բայց ինչ էլ անուշ հոտ է գալիս, մեր սպիրտը լավն էր, փաստորեն։ Մի փոքր ամրություն զգացի, այդ էլ ավելի լավ, ամուրը կարան բացենք, լավ է որ ջրիկ չի ստացվում, նորից փոշի պատրաստեի, զգացի իմ պատրաստած տուշը մի փոքր ամուր է, շատ ավելի լավ, հետո մի փոքր սպիրտ կավելացնեմ, սա երկրորդ տարբերակ, Կարինկա, որ նայես կզարմանաս այնքան լավ է եղել, այն որ մարդ իր արածից հիանում է, իրան լավ ազգում, չէ։ Նորից, հա, ասում եք լավ եք, այսօր ինչ եք կերել ժողովուրդ, ինչ եք պատրաստել, ասենք այսօր մի քիչ առաջ մենք մեր ճաշի կերանք, ինչ ենք սարքելու, չգիտեմ Կարինկան էսա կասի, ինչ էր ուզում, ինչ ասեցիր, թաթար բորանի, բորակի, ինչ են ասում, թաթար բորակի, թաթար, այն որ խմորը ոբշեմ սենց սարքում են, կտրտում են, հետո վրան սոխառած, չգիտեմ ինչ, ես չգիտեմ ինչ, մի օր միտեղ հյուր են գնացել, չգիտեմ, այդ ինչ կերանք, սոխառածը վրան լցրած, լավաշը փրթած, ոնց որ Գյումրու կոմեր էլի, ես չհասկացա ինչ էր կերա ամենայն դեպս, որ իրանք ուտում են, ասի հաստատ ես սաղ կմնամ, ես էլ եմ կերել։ Ահա, ժամանակ անցկացրեցինք, հա, աներ խաշ, ինչ որ դες բան էր, նես չէր որ համով չէր, ես դες բան չունեմ էլի, ինչ որ հյուրասիրում են կուտեմ, խնդիր չկա։ Ժամանակը անցկացրեցինք, երրորդն ենք մի հատ քսում, ես ընդհանրապես դուշ այդպես եմ քսում։ Նորից եմ ասում, կա ամրություն, ես զգում եմ, մի հատ տեսեք որակը, հələ տեսեք ծայրամասին կուտակված։ Կա ամրություն, որը լավ է, խնդիր չէ, ես սպիրտով հետո կբացեմ։ Հիմա չեմ բացի, որ այն չթուլացնի, երրորդ տարբերակն էլ քսում ենք։ Չէ, երևի բիզնես սկսենք, Կարինկա ջան, հա, կարող է գան փետով, լոմով, լապատկով, չգիտեմ ինչերով մեր հետևից կռիվ։ Արի, հեղինակային իրավունք անենք, չկրկնվեն։ Հա, էլ իսկականից։ Մի հատ նայեք։ Չէ, երևի բիզնես սկսենք։ Իմ ֆիրմայի, հիմա կասեն նանանայ, այսպես։ Միտք եմ տալիս, всё, հաջորդ օրը տենամ ձեր
բրենդամանիայում ավելացնեք իմ նորամուծությունը։ Մի հատ նայեք իմ պատրաստած թարթչաներկի տուշի, չգիտեմ ով ինչ ասում, որակը, ես կարող եմ դերևս էլ շարունակել, բայց սա բավական է, իհարկե ես նաև քսելուց մարդիկ կան վերև են անում, հետո այս տակիներն են քսում, ես երբեք սա չեմ քսում, դա առանձին թեմա է, այդ մասին կխոսենք, ներքևի թարթչի մազիկները քսել, ես միշտ չեմ հասկացել, ասենց ոչիլի տպավորություն է տալի, ոչիլի որ սատվում, ոտերը կեսեսկում, այդ տպավորությունն է լինում, բայց այս տարբերակում ես միշտ վերև մի հատ եմ քսում, միայն վերևամասի եւ կողք թեքած, որ այս աղվեցի հայացք, որ ասում են, մի հատ նայեք թարթչի որակը, ես կարող եմ էլ ավելացնել, դերևս նորից եմ ասում, ամրություն կա, կարող եմ մի փոքր սպիրտ ավելացնել, բայց մի հատ նայեք, ես երեկվա այն պետական առած երեկա քսած եղել թարթչաներ տուշից է, սա նորվա իմ պատրաստածն է, մի հատ նայեք։ Գոհեք, անկեղծ միայն կասեք, մեկնաբանությունները կգրեք, այն օգտակար է ձեզ թե ոչ, էլ սա ինձ կողմից օգտակար լինի, պատրաստեք ու ձեզ համար օգտագործեք, կուզեք բիզնես կարող եք անել, ձեզ որ խելոք պահեք, այդ ավելի հետաքրքիր տարբերակներ եմ տալու, առաջարկելու ձեզ ինքներդ որակը մի հատ նայեք։ Հաջորդիվ, ասեք ինչ եք ուզում, ինչի մասին, ինչ նկարահանեք, ինչերն են ձեզ հետաքրքրում, ուսուցողական, ժողովուրդյան կրթություն եւ միայն գիտելիք եւ ուսուցողական։ Եթե թարթիչներին նորից տուշին վերաբերվող այլ գույներ, ինչպես խոստացել եմ, կպատրաստենք, եթե այլ բանա ձեզ հետաքրքրում, ասեք։ Եվ այսպես շնորհակալություն ուշադրության համար, իմ գիտելիքներ տվեցի ձեզ նվեր ամանորյա սկիզբ, կարելի ասել, դեռ հետո ավելի լավ բաներ կտեսնենք, կարճ ասած, կհանդիպենք հաջորդ տեսանյութ վլոգին։